չիաս թափեցիք այս անգամ նույնպես շատ հետաքրքիր անձնավորություն եք Տիկին Մկրտչյան, Ագնեսա Խամոյան։ Շնորհակալություն հայրենիքի մասին Նիկոլ Փաշինյանի տված բանաձևից, սահմանումից եւ Շուշի մասին արված հայտարարություններից հետո դժվար է կոնկրետ հարցը ձևակերպել, այդուհանդերձ կենտրոնանալով թիվ 1 մեղավորի եւ պատասխանատուի մասին արված հայտարարության վրա, ինձ համար գոնե նորություն էր, որ դուք հայտարարեցիք, որ ոչ միայն թիվ 1 պատասխանատուն եք, այլ նաեւ թիվ 1 մեղավորն եք։ Այս դեպքում պարզ դրամաբանական հարց է առաջանում, այդ դեպքում ինչ պատիժ է ձեզ սպասվում եւ ինչու է ուշանում այդ պատիժը, եթե դուք ընդունում եք, որ թիվ 1 մեղավորն եք, հիմա բուն հարց է։ Դուք հաճախ եք հարցադրում, հնչեցնում, թե ի վերջո ինչու՞ն է ձեզ մեղադրում ընդդիմությունը՝ պատերազմը շուտ կանգնեցնելու, թե կանգնեցնելով առանց կրակոցի Արցախից տարածքներ հանձնելու եւ Հայաստանի սահմանների անվտանգությունը վտանգելու մեջ։ Բայց կա նաև երրորդ տարբերակը՝ պատերազմը չկանխելու պլանավորված պատերազմի մեղադրանքը։ Այսպես, դուք Այլևի հետ մինչև պատերազմը հանդիպել եք 8 անգամ, եւ բոլոր հանդիպումներից հետո, այդ թվում 2018 թվականի հոկտեմբերի 1-ի Դուշանբեի հայտնի վերելակում ունեցած հանդիպումից հետո, բացառապես դրական մեսիջներ եք տվել հասարակությանը։ 2019 թվականի ապրիլի 8-ին ազդարարել եք. Ես բանակցությունները սկսել եմ ոչ թե Սերժ Սարգսյանի, այլ իմ սեփական կետից։ Պատերազմից 4 ամիս առաջ 2020 թվականի մայիսի 6-ին ԱԺ-ում հայտարարել եք. Մեզ ոչ մեկ չի կարող ասել, այ այդ ինչ եք բանակցում, ինչ որ պետքա, այդ էլ բանակցում ենք։ Ես օրինակ Ադրբեջանի նախագահի շփումներից զգում եմ, որ ինքը տրամադրված է, ուզում է հարցի լուծում, մենք էլ ենք կառուցողական։ Իրենք էլ ստացվում է առնվազն 2019 թվականի ապրիլի 8-ից չկան նախկիններ, ինչի մեջ մեղադրում եք դուք, պատերազմի մեջ մեղադրում եք հիմնական նախկիններին։ Դուք սկսել եք 0 կետից, ստանձնելով ամբողջի պատասխանատվությունը եւ մեղավորությունը։ Եվ այս ամբողջ ընթացքում, երբ Ադրբեջանը բաց աղբյուրներից անօթաչուներ էր գնում, դուք մեզ մոլորեցնում էիք Ալիևի մասին կիրթ եւ կառուցողական լինելու հայտարարություններով։ Ինչ էր սա, ի վերջո, կարող եք պարզաբանել ձեր այդ 3 հայտարարությունները։ Այս հարցին պատասխանում եմ, արդեն չեմ հիշում, որ երրորդ անգամ, որովհետեւ ըստ էության պետք է արձանագրեմ, որ դուք նույն հարցերն եք տալիս տարբեր ձևակերպումներով։ 2018 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանը այս ամբյոնից պատասխանելով հանրապետական խմբակցության անդամների հարցերին արել է 2 հայտարարություն։ Չմեջ բերեմ, որովհետև անգիր չեմ հիշում, բայց այդ 2 հայտարարություններից մեկը հետևյալն է, որ բանակցությունները կանգնած են, հույս չեն ներշնչում, այսինքն բանակցային գործընթացը փակուղում է։ Երկրորդը, որ պետք է սպասել պատերազմի, դա արվել է ինձնից մեկ ամիս առաջ, մեկ ամսից մի փոքր ավելի կարճ։ Հիմա զրոյական նոր կետի մասին։ Ինչի մասին է նոր կետը։ Նոր կետը նրա մասին է, որ ես արձանագրել եմ, որ պատերազմից խուսափելու միակ տարբերակը Սերժ Սարգսյանի թողած բանակցային ժառանգությամբ բոլոր ազատագրված տարածքները վերադարձնելն է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ կապված առանց որևէ պայմանի և նախապայմանի։ Եվ բանակցային գործընթացը ես ժառանգել եմ մի կետում, երբ որ համանախագահողների անունից ըստ էության պաշտոնական արձանագրում է արվել, որ Հայաստանը պետք է հրաժարվի, հայկական կողմը պետք է հրաժարվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի, միջանկյալ կարգավիճակի հետապնդումից։ Սա աղել ամբողջ իրողությունը։ Ինչ վերաբերվում է վերելակին, վերելակում պայմանավորվածությունների մեղադրանքներին էլ բազմիցս պատասխանել եմ։ Այդ վերելակի մեջ ներկա է եղել նաև Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի բազմամյա թիկնազորի պետ Գրիգորի Հայրապետովին։ Իրանք կան չեք հարցրեք, այդ ինչ դավադրություն էր վերելակի մեջ, այդ ինչ դավադրություն է տեղի ունեցել։
Ինչ չեք կանչում հարցնում։ Այդ բոլոր մարդիկ, որոնք պոտենցիալ պետքա մասնակցեին կամ վկայեին դավադրությունների մասին, կամ ձեր թիմից են, կամ ձեր թիմի հետ ուղիղ առնչություն ունեն։ Իրանց կանչեք, հարցրեք, տարեք ձեր հեռուստատեսային եթերներ ունեք, տարեք նստացրեք, թող հարցազրույց տան, պատմեն, թե այդ ինչ հազարավոր իրադարձություններ են տեղի ունեցել։ Ինչ վերաբերում է մնացած հայտարարություններին, հայտարարություններ են, որոնք արվել են փորձ անելու, կառուցողական ֆոն ստեղծելու բանակցային գործընթացում։ Ինչն է անհասկանալի է ամեն ինչի մեջ, ես լավ չեմ պատկերացնում։ Հա, եւ մյուս կողմից ախր արձագանքեք, որպեսզի ժամանակը չբանչանանք։ Արձագանքեք։ Նշանակում արվել են փորձ անելու կառուցողական ֆոն ստեղծելու։ Երբ որ դուք հայտարարում էիք, որ Ալիևը կառուցողական է, կիրթ է, դրական մեսիջներ էիք փոխանցում հասարակությանը, որ ամեն ինչ լավ է, եւս մեկ անգամ կրկնում եմ, 19 թվականի ապրիլի 8-ին հայտարարում էիք, որ բանակցությունները սկսում էիք ձեր կետից, ինչը նշանակում է, որ այլևս չկան նախկիններ, կա բացառապես Նիկոլ Փաշինյան, ով այդ օրվանից սկսած առնվազն ամբողջ պատասխանատվությունը վերցնում է իր վրա։ Եվ ի վերջո դուք ինչու հասարակության հետ չեիք խոսում, դուք ասում եք, ես ծանր ժառանգություն եմ ստացել, դուք միշտ հպարտանում եք հասարակության հետ ձեր ունեցած երկխոսությամբ, ինչու հասարակությանը այս ամբողջ ընթացքում չեիք ներկայացնում, սուսեք, ինչու հասարակության այս ամբողջ ընթացքում չեիք ներկայացնում, որ ծանր ժառանգություն եք ստացել, որ իրավիճակը պայթունավտանգ է, եւ նաեւ վերելակի մեջ են արվել ձեր նոթատետրում հայտնի գրառումները ձեր եւ Ալիևի զրույցից հետո։ Այդտեղ ես ձեզ հետ կհամաձայնվեմ, Տիկին Խամայան, օրինակ 2018 թվականին ես կարող էի գալ այդ բանակցային բովանդակությունը բացահայտել, ասել, ժողովուրդ ջան, ուրեմն բանակցությունը ընկետում են, որ մենք հիմա ստիպված ենք 7 շրջանները վերադարձնել եւ արձանագրել, որ ադրբեջանցիները պետք է վերադառնան Շուշի եւ այլ տարածքներ։ Ինչի՞ դա չեմ արել, որովհետեւ նախ այդ բանակցային բովանդակության բացահայտում ինքը միջազգային սկանդալի կբերեր, իրադրության անխուսափելի լարման կբերեր, եւ երկրորդը կարող էր տպավորություն ստեղծվել, թե ես ուղղակի առիթ եմ ման գալիս, որ րոպե առաջ բան անեմ, ասեմ, որ այս սենց հավիճակը, եւ հրաժարվում եմ պայքարել իրադրության որևէ փոփոխության համար։ Այո, այդ առումով ես ձեզ հետ կհամաձայնվեմ, բայց արդյունքը ի վերջո համոզված եմ լինելու էր ավելի վատ։ Շնորհակալ եմ։